Հետո տենց մոգ ջան, պիտի գնամ մի հատ այնտեղ դասեր ունեմ տալու, տենց։ Մի րոպե։ Դու լավ գնա, հետո կխոսանք, հա, իրար հետ։ Всё։ Հա, լավ։ Ո՛ս, պրիվետ, ո՞ւր ես։ Գալիս ես կոֆե խմենք։ Հա, գա, իջնենք մի հատ կոֆե խմենք, էլի։ Ես Կոմիտասի Սուրբ Խաչ եկեղեցու հարևանությամբ եմ։ Իջա, դավայ, Անուս։ Հա, ինչքան վաղտից կլինես։ Գալիս եմ։ Հա, ման ջան, ես իր հետ գնացել եմ, տեսել եմ։ Լավն է, նորմալ է, նես չի գեշեր։ Հա, սիրուն, Աստված ջան, սիրուն բառի համանիշ։ Էս ով այդ փորչը լուխը, էս ի՞նչ ա վիճակդ։ Աստված, ես սենց քո հետ չեմ գա ոչ միտեղ։ Հիմա գնում ենք Ազատության 26 փողոցի վրա, այստեղի բարբեր շոփը։ Գնացինք, համ դու մազը հետ կարգի կբերես, համ ես։ Գնացինք։ Կարի, Ազատության 21 հասցեում Ֆրեյա գեղեցկության սրահ։ Բա ես գիտեմ։ Էս էլ բարբեր շոփ։ Գնացինք։ Գիտեմ ասում։ Արագ մազես մի հատ կարգի բերեմ ու Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Այստեղ կանանց բաժին է, այնտեղ։ Մտի ներս, արի այստեղ։ Ես գիտեմ, Նստի, նստի, կարի, ստո։ Մի հատ սրանք կարա ուշքի բերեք։ Ուշքի բերենք։ Տենց չէ։ Այ սենց էի ուզում, այ ցավը տան, թե չէ ինչ էիր անում։ Լառայց միակ բանը, որ խեր մնաց, էս է, թե չէ լառան։ Հասակ այդ փորչոլուխներս հանեցիր, սիրուն։ Ասա։ Շատ, շատ սիրուն։ Բայց դու որտեղ ես մազետ սարքել։ Տոր բարբեր շոփի կողքը կանանց բաժինն ա։ Կարող գիտեի քո համար էի մենակ եկել։ Ես էլ եկա գեղեցկացա, դիմահարդարվեցի, դե գնացինք, դավայ։ Բա մնաց դեմքդ փոխես։